մի քանի դպրոցներում Երևան քաղաքի հայտար ոստիկանության կայքովել է արդեն իսկ հայտարարությունը տարածվել, որ այսօրվանից գործում են ամառային արձակուրդներին, դրանք աշխատում են 60 կիլոմետր ժամ, առավելագույն արագության ռեժիմով այսօրվանից սկսած արդեն աշխատելու են 40 կիլոմետր ժամով. Հաջորդը, որ խոստացա հայտարարության մասին հետ կապված, ասում եմ, որ երևի թե հիշում եք, երբ որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություն կատարվեց եւ պատասխանատվություն նախատեսվեց արչեվի հողմապակին թաղանթապատված վիճակում վարելու վերաբերյալ, մենք որոշակի ժամանակ տրամադրեցինք մեր վարորդներին, որպեսզի կարողանան ինքնակամ թաղանթը հեռացնել, հետո նոր հունվարի 18-ից հետո մենք սկսեցինք օրենքը կիրառել եւ պատասխանատվության միջոցներ ձեռնարկել թաղանթապատված հողմապակիով երթևեկող տրանսպորտային միջոցների նկատմամբ։ Այսօր մենք հայտարարում ենք եւ տրվում է մոտավորապես 12 օր ժամանակ մեր վարորդներին, իրենք արդեն իսկ 7 ամիսել երևի ունեին, իրենք գիտեին օրենքի փոփոխության վերաբերյալ եւ բոլորն էլ տեսնում էին, որ պայքարա տարվում թաղանթապատված հողմապակիով երթևեկողների նկատմամբ սեպտեմբերի 10-ից արձանագրվելու է գունամշակված արչևի հողմապակիով երթևեկող այն տրանսպորտային միջոցների վարորդների նկատմամբ արդանավորություններ է կազմել, որոնք համապատասխան ստանդարտների խախտում ունենան իրենց մոտ։ Խնդրում ենք, որ տարածեք, բոլորը թող իմանան, ունեն դեռևս ժամանակ, որպեսզի գունամշակված ապակիները բերեն գործարանային տեսքի։ Ձեր իմանալու համար ասեմ, որևից է գործարան գունամշակված ապակիով ստանդարտի խախտումով ավտոմոբիլ չի արտադրում։ Բոլոր այն ապակիները, որոնք որ գունամշակված են, արտադրվել են որևից է գործարանի կողմից, որևից է մասնավոր կամ պետական ընկերության կողմից, չգիտեմ որ երկրի, դրան գործարանային չեն։